Հայ-աֆղան դաշնակցությունը մայիսի 12-ի խորհրդարանական ընտրությունները գնահատում է իբրև առաջընթաց մեր երկրում ժողովրդավարական միջազգային չափանիշներով ընտրություններ անցկացնելու ճանապարհին։ Չափազանց կարևոր է արձանագրել մեր քաղաքացիների ակտիվ մասնակցությունը ընտրություններին։ Սա սեփական կամքով իշխանություն ձևավորելու հնարավորության և գիտակցության դրսևորում էր։ Միաժամանակ անհրաժեշտ է փաստել, որ չհաջողվեց լիարժեքորեն կանխել ընտրական գործընթացներում արմատավորված արատավոր երևույթները, բացառել պարտադրանքի և ընտրակաշխարհի միջոցով քվեներ ձեռքբերելու գործելավոճը։ Որոշ կուսակցություններ էջ կանգնեցին հանձնաժողովների իրենց տեղերին։ Այդուհանդերձ Հայաստան դաշնակցությունը ազգային ժողովի ընտրությունները համարում է կայացած և ճանաչում է նախնական արդյունքները։ Մենք շնորհավորում ենք նոր ազգային ժողովում ներկայացված բոլոր քաղաքական ուժերին։ Հաջողություն ենք մաղթում մեծամասնություն նվաճած քաղաքական ուժին, հորդորելով գործել մեր պետության ու ժողովրդի առջև ծառացած ներքին ու արտաքին մտահարույթներին համարժեք պատասխանատվությամբ։ Հուսով ենք նաև, որ արտախորհրդանական ուժերը գործուն մասնակցություն կունենան երկրի քաղաքական կյանքում։ Դաշնակցությունը շնորհակալություն է հայտնում կուսակցությանը ձայն տված շուրջ 180,000 քաղաքացիներին, ինչպես նաև բոլոր նրանց, ովքեր քաղաքական գիտակցված ընտրություն են կատարել և իրենց գործուն մասնակցությամբ ձգտել են ապահովել նորմալ ընտրություններ։ Մենք այս ընտրությունները գնահատում ենք իբրև դաշնակցության հեղինակության շարունակական աճի ակնհայտ դրսևորում։ Վստահեցնում ենք Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, դաշնակցությունը շարունակելու է ծառայել հայ ժողովրդին ու մեր պետությանը հավատարիմ ինչ նախընտրական խոստումներին ու նպատակներին։ Նախակնայտ է մեր հայտարարությունից էլ պարզ երևում է, որ մենք գնահատում ենք, որ ստեղծվել է ազգային ժողովում մեծամասնություն, հաստատի կամ մեծամասնություն, և բնականաբար այնպիսի նաև մեծամասնություն, որը շատ հնարավոր է, որ կարողանա միանձնյա ձևավորել կառավարությունը։ Եվ բնական է միանձնյա կառավարություն ձևավորել նշանակում է նաև ստանձնել մոնոպոլ պատասխանատվություն այդ իշխանության համար։ Պարզապես ես ասում եմ, և հիմա էլ եմ ներկայանում, որ միանձնյա ձևավորված կառավարությունները ունեն իրենց թե առավելությունները, թե դժվարությունները, սա ամբողջ աշխարհում հայտնի է։ Ասենք կա օրինակի համար մեծ գայթակղություն, կուսակցությունը պետության հետ նույնն ասել։ Մենք հուսով ենք, որ պիտի բան թե չունենա այս անգամ միանձնյա պատասխանատվության մի քաղաքական ուժ ստանձնի երկրի իշխանության ղեկը։ Ինչ վերաբերում է հնարավոր կոալիցիա ձևավորել ձևավորելու հետ կապված խնդիրներին, մեզ այդպիսի առաջարկություն չի եղել և ճիշտ ասած չենք էլ կարծում, որ այս պատկերը ազգային ժողովի այդպիսի առաջարկության տեղ թողնում։ Եթե այդպիսի կոալիցիա չի ձևավորում, բնականաբար մենք որևէ պաշտոնի խնդիր չենք ծնում։ Մենք նաև բազմիցս հայտարարել ենք, մինչև նաև այս ընտրությունները, որ դաշնակցությունը կառավարության մաս չի կազմի սիմվոլիկ իհարկե, մենք պաշտպանել ենք գործող նախագահին և գործող նախագահան շարունակում է պաշտոնավարել և բնականաբար բոլոր այն համագործակցության հնարավորությունները և ձևերը, որոնք ճշտված են նախագահի հետ, այդ համագործակցությունը մենք շարունակելու ենք այսուհետ ևս։ Հանրապետական կուսակցության հետ մենք երկար ճանապարհ ենք անցել, ունենք որոշակի արդեն իրար հետ քննարկած խնդիրներ և չենք բացառում, որ ամեն պարագայում այդ համագործակցությունը նույնպես ձևավորվի որոշակի սահմաններում, որոշակի դաշտ համագործակցության ևս առաջանա։ Մենք համագործակցություն տեսնում ենք, համագործակցություն մեր նախընտրական ծրագրերի, մեր ունեցած մոտեցումների շուրջ, իհարկե հանրապետական կուսակցության հետ էլ և ազգային ժողովում ներկայացված բոլոր քաղաքական ուժերի հետ մենք նման համագործակցության պատրաստ ենք և անպայման կգնանք։ Ամեն մեկը գիտի, ինչպես ինչ ձևերով է ինքը իր ձայները հարձակել։ Ամեն մեկը գիտի, շատ լավ գիտի։ Մենք էլ մեր ձայները գիտենք, ինչպես ենք հարձակել, մեր բոլոր ձայները 180,000, իսկապես մենք վաղուց էինք ասում, դա այդպես է տեղ ունեցավ, դրա համար գնահատում ենք սա շարունակական աճի դրսևորում դաշնակցության նկատմամբ հեղինակության առումով, որ մենք հաստատել ենք գիտակցված քաղաքական ընտրության արդյունքը։ Իսկապես որոշակի կերպիկներ արձանագրված ունենք և այդ կերպիկների մասին նաև հայտարարել ենք, հենց նույն օրը փորձել ենք ամեն ինչ անել, որպեսզի կանխվեն այդ կերպիկները և դրան էլ դուք տեղյակ եք,
բայց գիտեք կա կերտիկների այնպիսի ծավալ, որը ասենք ի վերջո չի հանգեցել նրան, որ շնորհությունների արդյունքը կասկածի տակ դրվի կամ ավելի իրավաբանական լեզվով ասած, ունենք այն հիմքերը, որ դիմենք սահմանադրական դատարան դրա հիման վրա։ Բնականաբար, այսպես պատճառով մենք արդյունքները ճանաչում ենք եւ ազգային ժողովի ընտրությունները համարում ենք կայացած։ Ամենից շատ պատժվեցին, արդեն պատժվեցին եւ պատժված են այն քաղաքական կուսակցությունները, որոնք փրփուրը բերանին խոսում էին արդարության մասին, սակայն իրենց տեղերը հանձնաժողովներում կամ սախեցին, կամ չկարողացան իրենց իսկ կուսակցությունների ներկայացուցիչ անդամներին կոնտրոլի տակ պահեն։ Ուշադրություն դարձրեք, ով տեղերը սախեց, խորհրդարան չան ծախել։ Պատժված է կարծում եմ, ով իր տեղերը հանձնաժողովում զիջեց, սախեց, ճնշման, քուղիազդեցությատակ ուժեղին տվեց, պատժվեց, որովհետև խորհրդարան նրանց ուղղակի չընտրեցին, չանցան, կոնտրոլ չկարողացան պահել եւ իրենց ճակատագրի պատասխանատուն իրենք են, ինչպես նաեւ բոլոր նրանք, ով քվեարկեցին, այդ մասին մենք ասել ենք, ընտրակարգ շարքի ազդեցության տակ, հետագան ճաշակելու են։ Իսկ ինչ վերաբերում է նրանց, ովքեր որ, ասենք, ինչ-որ խախտումներ են կատարել եւ այդ խախտումները բացահայտվեն հետագայում, որը նույնպես շատ հնարավոր է, բացահայտման ընթացքին զուգահեռ մենք կդրսևորենք մեր ապացույցները։ Կարելի է մի հետաքրքիր օրինակ բան նկատել, որ ընդդիմության մեջ մեզ մոտ, ես հիշում եք, երբ մեր Հայաստան-Ռուսաստան միջգործարանական բազմաժողովի համանախագահի ես բազմիցս հայտարարում էի, որ Հայաստանում այլևս այն համատարած պրոռուսական տրամադրությունները չկան, ինձ չէին հավատում, իսկ հիմա պարզվեց, որ ամբողջ պրոռուսական ուղղվածություն ունեցող ընդդիմությունը մնաց պարլամենտի պատերից դուրս, իսկ ավելի պրոարևմտյան ուղղվածություն ունեցող ընդդիմությունը պարլամենտի ներսում։ Սա չի կարող պատահականություն լինել, սենսացիաներ չեն եղել, անսպասելի բաներ եղել են։ Օրինակ Ռաֆի Հովանեսյանը, ժառանգությունը անցավ 5%-անոց բարյավը, նույնիսկ 6-ին մոտեցավ, 6%-ին մոտեցավ, չէ՞, և դրանով հայտնվեց խորհրդարանում, դա շատերը չէին սպասում, թե կարելի է իրականացնել, բայց երբ օրինակ փորձում ես, սիրելի բարեկամներ, հաշվել, գումարել իրար բոլոր ընդդիմադիրների, մնացած ընդդիմադիրների հավաքած տոկոսը, և գումարում ես դրան Ռաֆի Հովանեսյանի և օրինակ երկրի տոկոսները, դու տեսնում ես, որ ընդդիմությունը միայն ավտոմատ թվաբանական գումարումով 30%-ի չափ կարող է տանել, բայց երբ իրենք գումարվում են, թվաբանական չի դառնում գումարումը, անմիջապես այլ տիպի պրոգրես է սկսում աշխատել, և ես կարծում եմ, որ դա նաև դաս է նրանց համար, ովքեր ինչ ամբիցիաների պատճառով այդ միավորումը չկարողացան կազմակերպել։